Այնքան լավ եք բարում ավելորդ է անգամ հարցնել ինչպես է տրամադրությունը։ Վստահաբար մեր գործընկերների կինին գարեջուր ավելի ճիշտ կներեք արդեն իրեն դասել է մեր համեր խորտիկները եւ իհարկե լավ երաժշտությունը եւս մեկ անգամ ողջունենք ամբողջ երեկոյի ընթացքում DJ-ը եկան ապահովում է մեր ընտիր ռիթմերը եւ սիրելի մասնակիցներ, սիրելի հյուրեր, այսօր ձեզ է որ հասկացնենք թե մոդիկի երկրորդ կոնցերտը երացնում են, ինչ է պետք ունենալու վերում մենք Սպեին հոլդինգի այս փուլի համար ունենք արդեն 7 մասնակից, նրանց աստիճանաբար շավիտ են եւ ասենք, որ այս մրցույթն արդեն ստացվում է Իմպել գարեջրի 50,000 դրամանոց վաուչերը շահելու համար եւ գարեջրասերները կարող են փորձել իրենց ուժերը եւ ամենաուժեղ, ամենադիմացկուն մասնակիցը 50,000 դրամի վաուչեր ստանա եւ կարողանա դնել Իմպել գարեջուր եւ մինչեւ մեր մասնակիցները աստիճանաբար կգանվեն եկեք եւս մեկ անգամ հիշենք մեր գործընկերներին ու շնորհակալություն հայտնենք